Բարև ձեզ, այս ձևով ուզում եմ դիմել պարոն Սամվել Կարապետյանին եւ բացումը սկսել սույն նախադասությունից. Պարոն Սամվել Կարապետյան, ձեզ չեն ընտրել Նիկոլը եւ նրա գործընկեր Ռոբերտ Քոչարյանը։ Ձեզ իրենց ձայնը տվել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը եւ ընտրակեղծիքներ հաշվելու այս խաղով ձեր թիմի կողմից մեզ ամբողջ 2 օր շարունակ ինչ որ իրավաբաններ եւ լրագրողներ դեմ տալով, քանի իրենք հետնաբեմում վարում են հերթական ժողովրդից ծածուկ այսպես կոչված բանակցությունները ձեզ հետ, իրենք հենց այս պահին քայքայում են ձեր հեղինակությունը, հատկապես մեր աչքում, հատկապես իմ պես քաղաքացիների աչքում, ովքեր որևէ պատրանք Քոչարյանի եւ Նիկոլի ճղճիմ համագործակցության մասին չեն ունեցել։ Ես հասկանում եմ, որ ձեր ընտանիքում կան կնքահայրեր, ովքեր Քոչարյանի պատստիլկա են աշխատում արդեն քանի տարի է, եւ դրա պատճառով Արցախն է ցեղասպանվել եւ դատարկվել, եւ որքան հասկանում եմ ձեր մամլո ասուլիսներից ձեզ հսկայական ցավ պատճառել, որովհետև դուք հսկայական ներդրումներ եք այնտեղ կատարել, բարեգործական հսկայական ծրագրեր եք կատարել։ Նույնը նրանք անում են Հայաստանում։ Այս մանդատ վերցնում ենք, չենք վերցնում, այ եթե եւս 8 ձայն, այ եթե մենք այնտեղ նստենք եւ նրանք չունեն սահմանադրական մեծամասնություն, ապա չեն կարողանա ընտրել դատավորներ, դատախազներ կամ վավերացնել ինչ որ համաձայնագրեր։ Իսկ եթե այսպես լինի, ԲՀԿ-ն մտնի կամ չմտնի, ստիպված կլինի ԿՊ-ն գնալ, կատարել արտահերթ ընտրություն, վաղը չէ մյուս օրը, բայց եթե ոչ վաղը չէ մյուս օրը, այն մյուս օրը 6 ամսից սպասեք 1 տարի, 1 տարուց հնարավոր կլինի երևի իմպիչմենտ անել։ Հարգելի պարոն Սամվել Կարապետյան, իմ բոլոր այս ձևով դիմումներում ձեզ, որովհետև ուրիշ ձև ձեր երեխաների եւ ընտանիքի կնքահայրը երևի ձեզ թույլ չի տվել ինձ դիմել, որովհետև ես իրեն չեմ ենթարկվել, չեմ ենթարկվում, չեմ ենթարկվելու, դեռ ավելին ես իրա մաման եմ լացացնելու եւ ձեզ հրավիրում եմ իրա նմանների մամային լացացնելու գործընթացին, որովհետեւ իրանք մսխել են մեր պետությունը եւ հիմա ձեր հեղինակությունը այս ձևով ասֆալտների վրա փռած այսպես արևի տակ այսպես քաշելով զրոյացնում են ձեզ ու շարունակում են քայքայել մեր պետականությունը, որովհետև իրանք փողի մեռած անասունի վաստակներ են։ Եվ դա էր պատճառը, որ ես ասում եմ, ես վերապահումներ ունեմ, երբ որ դուք ընտանեկան բիզնեսի լավ օրինակը ցիտելով ձեր, ասում եք պետությունը ես կարողանամ կառավարել, աղքատությունը վերացնել եւ այլն, այդ ամենը կատարվում է նեպոտիզմը մաքրելով, նեպոտիզմը ԽՑԲ-ի երևույթն է, ԽՑԲ-ի երևույթի մաքրումը պետք է սկսվի նախ ձեր ընտանեկան եւ գործնական այս միջավայրից Հայաստանում, որովհետեւ սրանք մի այլ կարգի ԲՏՆ-եր եւ ԲԱ-եր են, մի այլ կարգի։ Հարգելի պարոն Կարապետյան, ձեզ ձայն տվել է այն ժողովուրդը, ով որ 2 օր է նստած սպասում է, որ դուք ասեք եկեք ոտքի կանգնեք, եկեք պահանջենք արդար նախ, քանի դուք ցանկանում եք հաշվել այդ ձայները, դա ոչինչ չի բերելու։ Եվ լսել գլխավոր ֆանարիկոլոգից, որը ցավոք սրտի դաշնակցության հետ ինչ որ ասոցիացիա ունի, այդ տզրուկից, որ իրենք պատրաստվում են դիմել կոկոլի սահմանադրական դատարան ընտրակեղծիքների մասին եւ միասին ձեր հետ միասնական ընդդիմությամբ հայտարարություններ են անելու այդ մասին, գիտեք ինչ կա, ես ուղղակի կսկսեմ զարմանալ դուք ձեր բիզնեսում ինչպես եք հասել նման բարձունքների, եթե նման դալբայոբների այսպես ակնհայտ ստախոսության աստիճանը եւ հանդգնության ու այդ քցոցի վիճակը դուք վրոդի չեք հասկանում։ Ասեք չեք տենում, որ խափեբա անասուն սուտասեն մեռնում, որ ջեբի մեռած տավարի ցավա չեք տենում։ Sorry, հանդարտ խոսամ, չի պետքա սենց խոսամ, որ Հայաստանն է վարի գնա։ Այսինքն խոսացողների որ սենց 2 օր գցել եք դաշտ ու ժողովրդի ներվերը ուտում են։ Ու ձեր հեղինակությունը փչացնում են։ Դուք դրա մասին որպես առաջնահերթ խնդիր չեք ուզում մտածել։ Ժողովրդին պետք է հանել փողոց եւ պարտադրել, որ այդ ֆանարիկ անասունի ցավը
Ինչպես որ impeachment-ը ստորագրել է, impeachment-ը իրականացնի։ Դա միակ նորմալ գործընթացն է։ Դուք ունեք այսօր փողոցի առավելություն, ինչից քոչը սատկում է։ Եվ դա ցույց տվեց պրակտիկայով նախընտրական քարոզարշավի ժամանակ, որտեղ անգամ իր տուրնիկի վրա բարձրանալը ժողովրդին չբերեց հրապարակ այնպես, ինչպես ժողովուրդը եկավ հրապարակ, հանրապետության հրապարակ ձեր հանրահավաքի ժամանակ։ Ուզում եմ ասեմ, այդ տուրնիկի վրից կախվածը ու իր բիլակ ճոճող երեխան, որը մտածում է, որ ինքը վարչապետի թեկնածուի տենց ինչ-որ կաչիստվաներ ունի։ Իրանք չեն ձեզ ձայն տվել են ինպես քաղաքացիները։ Դուք ինձ եք հաշվետում։ Եթե ես իշխանի բերանից լսեմ ձեր մասին, ձեր հետ միասին ինչ-որ բանանոցու մասին, ինչ-որ հայտարարություն, դա նշանակում է, որ դուք լեգիտիմացնում եք Արցախի հանձնումը, որ դուք լեգիտիմացնելու եք հաջորդ բոլոր հողահանձնումները, որտեղ դա է տեղի ունենալու, եւ լինելու են հետապնդումներ եւ ձեզ շարունակելու են ոչ միայն ունեզրկելու են Հայաստանը։ Այս ձեր ոնց ասեմ, որ Նարեկն է Կարապետյան դուսայք ինչ որ խոսքեր է տալիս, ինչ որ դատախազների տոլի չի ընտրի, տոլի կընտրի, տոլի չգիտեմ ինչ, ամոթա մենք երեխա չենք։ Ու ես ինչ-որ հանդարտ խոսալու թեմա, ի տարբերություն լիքը մարդկանց դաշտից, ես չեմ ջոգում, դուք հասկանում, Երևանում Յանում իրար գիտեք եւ այլն, ժողովուրդ ջան, այս ամեն ինչին զուգահեռ ձեր կապիկությունը, որ սարքել էին ձեր համար, որ կոչվում է ընտրություն, կատարվել է, որ դուք թմբիրի մեջ ընկնեք, իրանք բերեն թուրքերին։ Թուրքը գալու է լծվի, արդեն եկել է մասամբ, հələ քնած է, հիմա արթնացնելու է ու արագ ձև է անելու։ Պարոն Կարապետյան, դուք եք հաղթել ընտրությունները, հաշվեք, չհաշվեք, չգիտեմ ինչ, էդի ժամանակ է սպանում, սպանվող ժամանակի ընթացքում թուրքն է բերվում լծվում։ Այս նույն կտերից Ռուբեն Վարդանյանի գլխին Արցախում սարքեցին, գիտեք մարդը որտեղ է։ Ու Քոչարյանն ու Նիկոլ իրար հետ են տարը, հիմա այդ նույն բանը ձեզ են անում։ Համար այդ գյադա գյուդեքին ձեր շուրջը որ լծրել են, հանգարց ես չխոսամ, ինձ էլ ինչ-որ անուն են պաչիմուտը կպցնում, որ այն որ անուն չի մնացել, յառլիկ չի մնացել, որ իրանց վրա այսպես կպցրածա ոտից գլուխ։ Եվ դրա այդ ցուցակի, այդ յառլիկների ցուցակի գլխավոր տեղում գտնվում է Արցախի հանձնումը, որի համար ոչ թե պետքա կանգնեն ներողություն խնդրեն ընտրություններից երկու առաջ, այլ պետք է գնան Արցախում հող ուտեն ու սատկեն տեղում։ Տնով տեղով ամբողջ ցեղով։ Դրանք աննամուս, անամոթ, անաբուր, փողի մեռած, գանդոն ժողովուրդ են դրանք։ Էգոիստ, նարցիս, որ չի հասկանում, որ պետք է մի քիչ այնյան գնա, որ մի հատ ուրիշ մարդ գա այս վիճակը փոխի, որովհետև ինքը շահառու է։ Ես ինչի պետքա, ինչ որ իշխանչիկի ձեն լսեմ, այդ ինչ է։ Ստե քոչի զոմբիները, գնացեք սատկեք Արցախ հանձնած զոմբլո անասուններ, որ այսօր նոր հասկացել եք, ստատուսներ եք գնում ակազվեցը, որ ձեր ձայնը, որ տալիս եք ընդդիմությանը, դա Նիկոլին հեռացնելու ձայնը, դուք ուրիշ բանի համար չեք տվել, 2021-ին բան չեք համար եք տվել, Արցախ հանձնելու համար եք տվել, ինչ եք հիմա խոսում։ Քոչարյանը չի բանագնաց ուղարկել ձեզ, պարոն Կարապետյան, որ մանդատները ընդունեք։ Իր մամլո միջոցները չեն առավոտից յուրիկու իր ջեբի ադվակատները եւ մնացած շրիշակային գոյակցությունները։ Քարոզում մանդատ վերցնելը ու առհասարակ մանդատ վերցնել չվերցնելը օրակարգ են ուզում սարքեն։ Էդ չո вообще, մենք չենք հաղթել ընտրությունները, Անժոյի բուտկեն է հաղթել, որ Անժոն քոչից փող ստանա նստեշը շաչանդ է։ Ինչի համար է մեր ձայնը եղել։ Ձայնը պաշտպանում են փողոցով, այսինքն դուք օգտագործում եք ձեր ինչ որ տենց այդ սաղ է թայֆայքը, լոյերները, լրագրողները, ձեր այդ ընտրակեղծիքները հաշվող եւ այլն, Նարեկ Կարապետյանը այսօր լայեղ արեց, ելավ մի հատ վիդեո արեց։ Երեկել շնորհակալություն էր հայտնում, շնորհակալություն չեն հայտնում։ Ձայնը տրված է կոնկրետ գործողության համար, գործողության վերնագիրն է հեռացնել Նիկոլին։ 3 շարժմամբ հավաքում ես ժողովրդին, դու ես գալիս փողոց, impeachment-ով հեռացնում ես, պրծավ, գնում է բանդ, կազմում ես ժամանակավոր կառավարություն, թող լինի Նարեկ Կարապետյանը, ռաս ձեր մոտ ընտանեկան բզիկներ կան, ոչինչ, տեսնում են կարողանում է շատ լավ, շատ արագ սովորում է։ Իսկ կարամ հասկանամ, ժողովրդի գործոնը, փողոցի գործոնը ինչի չի օգտագործվում։ Այդ մենակ ձեն հավաքելու համար է պետք, ձենը հավաքելուց հետո սկսում եք ձենի առևտուրը Նիկոլի հետ, այդ առևտրի իտոգը մենք տեսել ենք 5 տարի, ձեզ տանելու են բանից անեն, սաղի, քոչը կայֆավա տալնում հիմա ձեր ու Գագոյի վրա,
Վերջում իրան էլ ընտանելու, իրա վրա ամենամեծ կայֆավատն են անելու։ Որտեւ այդ մարդը գեոքաղաքական կոնյունկտուրա չի հասկանում։ Կարոմա թութակի պես ինչ-որ բաներ կրկնի, բայց ինքը չի հասկանում, այդ կոնյունկտուրայի վերջում իրան են սպանելու։ Ու իրան է ոչնչացնելու։ Ձեզնից ոչ մեկ Արկադի Ղուկասյանից, Բակո Սահակյանից, Ռուբեն Վարդանյանից, Դավիթ Իշխանյանից, Դավիթ Բաբայանից, Լևոն Մնացականյանից ոչինչով ավել չի ու ոչինչով լավը չի։ Չէ, դուք իրանց արժանի չեք, դուք անարժաններ եք։ Դուք անարժաններ եք, որ այս ձևով, այս արդեն երրորդ օրն է։ Այս կարճ տարբերակով եմ դիտավորյալ անում, որ երկարները դժվար է նայեք։ Այսինքն 8 տարի թուրքի տակ պատստիլկա աշխատել է, դա երկար չի, բայց 3-4 ժամ ձեր դալբայիբիզմը, այսինքն դնելու, այսինքն վերլուծելու ցույց տալ, ուր է գնում, ուր է տանում, ու բացել գծերը, որ ժողովուրդը խոսի ու ձեզ դիմի, ու ձեր հետ խոսա եւ այլն, դա երկար է։ Հիմա մոդայա 2-3 րոպեանոց անասուն վիդեոներ անելը, քանի թուրքը լցվում է երկրում։ Լրագրողներ, իրավաբաններ ու ստատուշչիկներ, ընդդիմությունը բանարա, ընդդիմություն, մենք մանդատ քեզ դրա համար չենք տվել, նոր եք հիշ 2021-ին ինչ համար եք տվել, իսկ եթե տենց գրում եք տղաներ ու աղջիկներ, հազարավոր լայքերը հավաքում եք, ընդդիմությանը կոչանելուց մանդատ մի հավաքեք, ես կարամ հասկանամ, փողոցի գեներացիայի կոչով ինչ-որ մեկը դիմել է ուժեղ Հայաստանին, իրան քանի հաշվում են, դժվար է ժողովրդին հանել, մոբիլիզացնել փողոցներում, որպեսի հանկարծ ու չլինի այդ ընտրակեղծիքների թեմայով կոկոլ ինչ ուրիշ բաներ ան, իսկ ինք այդ ուրիշ բաները անելու է, անկախ նրանից ժողովուրդը փողոցում է թե չէ։ Գիտեք չէ, որ ինքը ստահակ է, ու ՍԴՆ-ն էլ ստահակիզմով է զբաղվելու, եթե դուք ինչ որ տենց իրան դիմեք, դուք գիտեք չէ, դուք ժամանակը մորթում եք, որ քոչի կտերը ուտեք, մատնատները վերցնեք, վերընկնեք ընդեղ։ Ու թուրքերն է գալու են, ու ոչ մի թուրք չի նայելու, դուք այսինքն այդ որ ասում եք ինքը Ադրբեջանի հետ չի կարա ստորագրի, եթե ստորագրի չի կարա բավերացնի եւ այլն։ Ասենք թղթով է եկել թուրքը, կամ այդ թուղթը որ ստորագրեց թուրքը չի գալու։ Կամ եթե թուղթը ստորագրված չի, կրկնում եմ նույն հարցը, թուրքը չի գալու, մարդը ասում է սեպտեմբերի պատերազմը գալիս։ Այդ պատերազմը կարա չգա միայն այն դեպքում, եթե դուք հենց հիմա փողոցը գեներացնում եք, անասունին հեռացնում եք, ժամանակավոր կառավարությունը կազմում եք, նոր ընտրություններ նորմալ կազմակերպում եք, վсё, չի լինում այդ պատերազմը։ Ստեղ այդ ինչ մեծ առեղծված կա։ Կամ այդ սա ժուրնաշլուխ լոյերներով որտեղ հելնում խոսում եք, ռոլիկներ եք սարքում։ Impeachment բառից ֆոբիա ունեք, թե սահմանադրության այդ հոդվածը չեք հասկանում։ Կամ Քոչարյանը իր միլիարդները որտես թափել է, որ Վիկան Սողոմոնյան, այն որ բանը բարդելները աշխատացնում Երևանում ու Մոսկվայում, ներառել Լֆիկի նախկին սիրուհիներին, որ իմ դեմ ինչ-որ բաներ գրեն։ Վիկան է հասկանում impeachment-ը ինչ է, Վիկան վաղուց ոչ մի բան չի հասկանում, բացի փողից, շեֆ այսս լղոզում է, ինքը տենց գլավնի ստրիպտիզյորշան է Քոչարյանի, իր սրտի ստրիպտիզյորշան է, ստրինգների մեջ ու լիֆի մեջ ինչքան ասես այս դոլարներ այս կող կրճացա, որ ամբողջ իրավաբանական, ակտիվ իրավաբանական եւ լրագրողական դաշտը impeachment բառը չտեսնի։ Ամենամեծ քորը անժոնա։ Այս պահին կա այդ գործիքը, որը ռեալ է։ Ու արագ է, ու արդյունավետ է։ Հարգելի պարոն Սամվել Կարապետյան, դուք ունեք փողոց, դուք ունեք հանրահավաքի ժողովուրդը։ Այդ Հայաստան դաշինքի ունեցած չունեցած ժողովրդի տեսանկյունից որ կա ժողովրդին օգուտ տա, ոչ իր շեֆի տուրնիկի վրա ֆրֆռալն է, ոչ իր երեխու ինչ որ բլակներն է, չմեծացած երեխու այդպես էլ։ Ոչ էլ իրենց հարսի երկեցողությունն է։ Աստված իրեն ձեն տա, բայց հերո պահեք քաղաքական դաշտից։ Դուք չեք պատկերացնում այդ գազլայթինգը ձեր ընտանեկան ինչքան ատելություն է գեներացնում ձեր հանդեպ։ Տուպույ է, ռեալն տուպույ է։ Իրանց միակ օգուտը ստորագրված impeachment-ի փաստաթուղթն է, դա միակ օգգն է, որ իրանք ունեն, ուրիշ բան չունեն իրանք։ Ժողովրդին շատ լավ հարցրել են, որ կյանքի իմաստը բլակն ու տուրնիկն է։ Մեկ է Սիրուշան ոնց է երգում։ Բայց դրա մասին չի, քաղաքականություն ու գեոքաղաքականությունը ու այն աղետը, որ գալիս է, աբսոլյուտն է այդ երևույթների հետ կապ չունի։ Այդ երևույթները սիրուն գնալու են կամ Հունաստան կամ Ամերիկա, երբ որ այդ ամեն ինչը գա։ Իսկ այդ ամեն ինչը գալիս է։ Ձեզ չի նայում, ձեզ չի հարցնում, ստորագրել ես, չես ստորագրել, նստած ես, մանդատ ունես, չունես, ես իմ չի նայում։ Փողոցը գեներացրեք, այդ դրանց հետ ուզում եք լավություն արածելնեք, իրանց օգոգն վերցրեք, այսինքն այդ impeachment-ի փաստաթուղթը ստորագրություններով, ամեն ինչ շրջափակում ենք, այդ անասուններին էլ, այդ ԿՊ-ականներին էլ մեջը, քանի մանդատները կա 5 խորհրդարանի սեսիան, հելնում ենք այն բանից ենք անում։
Ես էլ նստել եմ օրինակ այսօր Էդգար Ղազարյանը գրեց 3 անգամ ժամը փոխել է, թե 4 անգամ արդեն լայվ պետք է անի, ինչ որ բաներից պետք է խոսա։ Հարգանքով նստած սպասում եմ, ասում լավ Էդգարն էլ խոսա, նոր ես խոսամ, ինչ որ բան ասեմ։ 3-4 անգամ ժամ եք փոխում։ Այդ նշանակում է, որ չի բազարներ ա գնում, չէ՞։ Ձեները, որ ձեզ տվել են քաղաքացիներ, այդ նրա մոտ դուք բազար չանեք։ Նիկոլի հետ ով սկսում է բազար, այդ բազարում տանուլ է տալի, որովհետև դուք Թուրքի հետ բազար եք մտել։ Այսպես ես գնացել ես Թուրքի մայլեն, Թուրքի կանոններով։ Ունդ է Թուրքից վերան ուզում ես թուրքական ինչ որ քանդրբազություններ անես։ Թուրքի հետ պետք է հայավարի անես։ Թուրքի հետ հայավարի նշանակում է կոկոլին հենց այսօր վաղը մյուս օրը վերցնում հավաքում տանում եք փողոցով։ Փողոցով։ Ու ցանկացած մեկը ձեզնից ով որ սենց սիրուն արդեն տեն ժոստկիով մտնում եք ընդդիմությանը բան եք ասում, այդ շատ լավ է, մալադեց, 5 տարի ձեններդ կտրել եք, ոնց որ Արցախի պատերազմի վաղ ձեններդ փորներդ էր ընկած բան չեք ասում։ Արցախի հանձնումից առաջ ու հետո ու մինչև հիմա դուք կոկոլին հեռացնելու գլխավոր պարտականություն ընդդիմության մոռացել եք, մեկը չէ խոսում, արա դու խոսք ես տվել կռես, ես սրան հանես, գնացել ես պարլամենտ, որ սրան մեկը ձեն չէր անում, այսօր նոր ասել է տեղ։ Իմպիչմենտը երբ է հասնելու տեղ, որ իմպիչմենտով կարաս կարճ ճանապարհով լեգիտիմ նորմալ հանես դրան հեռացնես։ Էլի 5 տարի սպասենք, Հայաստանը պրծնի նոր եք հասկանալու իմպիչմենտը ինչ էր։ Դուք չեմ հասկանում, երեխեք ջան, մեր թեման ի՞նչն է, որ դուք քոչին սիրեք, Սամվելի դեմը լավամարտելն եք, չգիտեմ են մեկին սիրեք, են մեկին փնոյ, ո՞րն է ձեր թեման, թեման կոկոլին հանելը չի, ո՞րն է թեման ստե։ Արտահերտ կլինի, չի արտահերտ չի լինի, Ծառուկյանի կբռնի, չի բռնի, եթե ԲՀԿ ՆԱԹՕ-ը վերցնի մանդատ կվերցնի, եթե չվերցնի չենք վերցնի, ես կսկսեմ քաղաքական ճգնաժամ, կարող է օգոստոսին, կարող է սեպտեմբերին, կարող է մի տարի անցնի նոր իմպիչմենտ անեմ։ Մենք այս ձևի ընդդիմությունով որ գնում ենք ավելի ուժեղ են, կարող է հիմա ձեները հաշվի, ձեները չստացվի, Ռուսաստանը նայի ասի անբավեր եմ ճանաչում, հա ինչ, դրան ինչ եղավ, կոկոլը գնալու է զախ փոխի։ Այսինքն սաղին, քանի ձենը պետք էր քաղաքացու, սիրուն, բան է, տենց վեկացակ, խոսացիք, ադրբեջանցիներ չգան, թուրք չգա, այս ինչ չգա, այն ինչ չգա, ժողովուրդը ձենը տվել է, այսինքն դա ձեր գլխավոր մոտիվատորն է, մենակ դուք Պուտինի շնորհիվ չի որ ընդեղ եք, էլի։ Ու Քոչարյանը Նիկոլի շնորհիվ չի որ ընդեղ եք։ Ժողովուրդն է ձեզ ձենը տվել, չէ՞, ձեն այդ մանդատ, իմ ձենը, այսինքն ձեր ջեբից այդ մանդատը դրած Դասեք Ագնեսը կաշմարի մեջ է ապրում, որտեվ իր ջեբից դրած մանդատից իմ ձենն է գալիս ու անցուսմախ չի երիկա պրոշները տուրուսնես գնա իմպիչմենտ արա դրան։ Ներվերց քայքայվում է։ Մայրանը Ղահրամյանն էլ հետը, հարգելի Մայրանա։ Մենք էլ տունը սեյֆ ունենք, չէ՞, ստորագրությունները ընդեղ են։ Սենց, անպայման սենց, որտեվ որ պրոշները ուրցնում ես, վիզը սկսում է այդ ձև շարժվել։ Տակոյ շունիկների խաղալիքներ են, որ դնում են լոսում ավտոյի մեջ, այտենց իրենց բան են զգում, պրադվինուտի են զգում։ Այս ժողովրդի ձենը ընտրության հաջորդ օրը մոռանում ենք։ Այդ ձենը պետք է փողոցում կանգնած լինի։ Ու պետք է գնա այն հասցվի, որտեղ այդ յետիմ դեբիլ անասունը գցած է։ Նարեկ Կարապետյան ոչ թե ինձ պետք է պատմի ինքը ոնց է հերոսություն գործում սխրանք դատախազներ չընդունելով եւ այլն։ Հարգելի Նարեկ Կարապետյան, միակ ընդունելի սխրանքը դա նման ցույց առաջնորդելը ու անասունին հեռացնելն է։ Как раз այդ մայրանաների բաների հետ ինչ այդպես պատխոդուն է, ստացվում է քո մոտ ագնեսիկներ բան այդ բաները։ Սիրուն բերում ես իմպիչմենտը անում ես, դա դու այդ առի վարչապետի տեխնացու։ Քաջությամբ, խիզախությամբ այս գծած ծրագիրը կա, վերցնենք, ելնենք անենք։ Ոչինչ որ քավորը տաղվանա, պատստիլկանա քոչի, ինքը մեզ հետաքրքիր չի։ Քավորիդ մեղքերն էլ հետը կքավես։ Ով որ սրանից հետո մանդատ շմանդատից գրե խոսացել է, բայց իմպիչմենտից չեք խոսում, որ այս 2 ամսում մենք կարանք այդ անենք, դուք նույն հողը հանձնողն եք։ Մի ասեք է, որ եթե դուք մտակ պարլամենտ մանդատ վերցրեցիք, դուք այդ հաջորդ հող հանձնելուց գլխավոր մեղավորներն եք ելնելու, չէ, դու էլ հետն ես մեղավոր։ Որտեվ քեզ էլ քո տերերը փողը վճարել են, որ հանգարց իմպիչմենտ չասես։ Հանգարց իմպիչմենտ չասեք, ձեր լրագրողներով, ձեր իրավաբաններով, այսքան լավաշ տեքստերը գրում են, մի հատ իմպիչմենտի մասին խոսք չկա։ Իմպիչմենտի մասին չոր կոմենտարիաներում մեկնաբանություն է գրում կակոնյիբույց Անժո, որ ոչ մի բան չի հասկանում, որ ալամազ գիտի, որ այս աղջիկ ոչ մի բան չի հասկանում։ Անժո Սերժից նեղացած, Անժո Սերժ է մերժում։ Շատ էմոցիոնալ աղջիկ է, ինձ պրոբլեմ ունի, ինձ մերժում է։ 2018-ից ինձ Արցախը հանձնելով, բաս մերժելով այդում է։
Դաշնակցությունն էլ է այդ ապուշությունից կերել է, ինչուտես նարկոտիկ է։ Երբ որ խոսում եք խնդրից, ինչ եք ձև տալի, որ լուծումը չկա։ Կամ որ ասում եք հելեք փողոց, ասում եք մանդատները մի վերցրեք, հելեք փողոց, ինչ անելու այդ փողոցից կարաք բացատրեք, որ ասում եք հել փողոց, ինչ անում այդ փողոցը։ Ուր է գնում այդ փողոցը, որն է ըլնելու այդ փողոցի նպատակը, որ այդ փողոցը ասում եք հել փողոց, մանդատ մի վերցրեք, բայց չես ասում ինչ անի այդ փողոցում, ինչ է անելու։ Դա պետք է լինի սահմանադրական կարգի վերականգնման ուղղված, մեր երկրում իշխանազավթում կատարված 2018-ից պրոցեսի ամբողջական շրջադարձ, որը կարաս անես impeachment-ով, լիքը հարցեր լուծվում է։ What is your problem, ուզում եմ հասկանամ։ Որտեվ ՀՀԿ-ն է առաջարկել, Սերժ առաջարկել է impeachment, դուք Սերժ մերժողոցի եք խաղում, Սերժ եք մերժում, թավիշ եք անում երեխեք։ Այդ փողոցը պետք է դուրս գա այդ անասունին հեռացնելու։ Լյուբիմի սպոսոբը հասկանում եք, իսկ որպեսի այդ փողոցի պայքարը լեգիտիմ լինի, այդ բոլոր այս կոկոլի շնորհավորող գանդոնների եվրոպական ու եսի մինչերի համար, դու ասում ես impeachment-ը բարը լեգիտիմ է, пошел он нахуй։ Ձեզ պրոբլեմն աստա։ Օրը մեջ ձեր մոտ impeachment-ը ալնում, օրը մեջ է մի հատ մեր մոտ լինի impeachment օրերից մի օր։ Вот, փողոցային պայքար գումարած impeachment։ Փողոցը ունի Սամվել Կարապետյանը, որովհետև ինպես մարդիկ, մենք օրինակ ես տեսել եմ, որ դուք Քոչարյանից տարբերվող մարդ եք, ես այտենց եմ խոսացել։ Դուք որ դուրս եկաք խոսացիք, ձեր տիկնոջ հետ, մարդկանց հետ մտաք իրանց շարքեր եւ այլն, ինձ դա շատ դուր եկավ։ Ես այդ պրեսկոնֆերենցիաները լսեցի, դուք շատ լավ բաներ եք ասում, ճիշտ բաներ եք ասում, ասում եք, որ դուք միշտ ձեր խոսքի տերն եք եղել, ու միշտ հաղթող եք եղել։ Զադերջկան ինչու՞ն է, давайте հաղթենք։ Եթե ես ձեզնից մի հատ Քոչարյանի հոտ եմ առել, եթե ես ձեզնից Քոչարյանը հիշացնող բաներ եմ լսել, ինձնից չնեղանաք սաղ ընտանիքով։ Եղավ։ Ես դա ձեր քավորի համար չեմ արա։ Ձեր քավորի հետ ձեր հարաբերությունների լավելնելու մասին չի իմ երկրի ապագայի խնդիրը։ С чего начинается Родина? Родина начинается с того, որ այդ խծբ թայֆաբազ անասունությունները հենց ձեր ընտանիքի ներսից մաքրելով պետք է դուրս գաք փողոց ժողովրդի վրա ապապինելով։ Ժողովուրդն է քեզ ձայն տվել, Պուտինը չի տվել, Քոչարյանը չի տվել, Նիկոլը չի տվել, ժողովուրդն է տվել։ Ժողովրդի առջև ես հաշվետու։ Ժողովրդի հետ ձեր ձերքի բռնած պետք է գնաս ու այդ քայլը անես։ Եթե դու տնային կալանքի տակ ես, այդ սիրուն երիտասարդին, այտենց որտեղ սիրուն խոսում է, տեսքի մասին չէր խոսքը։ Չոգևորվի հանգարց։ Թող անի դուրս ժողովրդին առաջնորդվելով այն մեր կողքից մի հատ լոյեր կառավտից իրիկու ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ, թող մի հատ հանի, թող մեր ցավը տանի, իմ ցավը Նիկոլն է, հանեք տարեկարա իսկականից։ Ձենից համար է ցավը ստանում, պետք չի ասում է, չէ, պետք չի դրան մի անեք, ներվերից վրա ազդում է։ Գնացեք Նիկոլին անեք, լյուբոյ բան, որտեղ դուք այս չեք անում, երբ որ այս չի ձեր արածը, այ լյուբոյ ուրիշ բան, որ դուք էսաղ շուխուր այսենց գցելու եք ձեր լրագրողներով ու եսի մինչերով Facebook-ում, գետնի վրա գեոքաղաքական իրադարձությունների զարգացման առումով ոչ մի փոփոխություն, աբսոլյուտնը, ոչ մեկի տանձին դուք չեք, ոչ մեկ ձեր ստատուսները չի կարդում, ոչ ոք ձեր ծորկեքից խաբար չի, ոչ էլ իրանց հետաքրքիր է, որովհետև դուք այս սաստայանյայում կատարյալ զոհի հարցակման ենթարկվելու պատրաստ զոհի կատարյալ ստատիկ վիճակում եք։ Կատարյալ։ Ինքը ձեզ այստեղ է ուզում, ու դուք այդտեղ եք։ Փոփոխության համար ելիր փողոց, փոփոխության համար հանիր Նիկոլին, փոփոխության համար impeachment։ Իմ տված ձայնով, այդ ձայնը Ագնեսինը չի, Գրիգորյան Աննայինը չի, Քոչինը չի, Քոչի Պատստիլկեքինը չի, դաշնակցական ձևացող իշխանիկինը չի ֆանարիկ, ոչ էլ կոկոլինն է առավել եւս։ Ժողովրդից ձենը վերցրել եք, ժողովուրդը իր ձենով ինչ ասում է, այ դա պետք է անեք։ Так что հարգելի լրագրողների եսի մինչեր, այդ որ ասում եք մանդատ մի վերցրեք, impeachment-ից խոսացեք, եթե դուք իսկապես անկախ եք եւ վճարված չեք, եւ ձեր գլխին տերեր չկան, really, հաջողություն։